Հայաստանը ես ստրուկ եմ ապրի։ Շատ գյուզոտը, փնտի։ Փնտիությունից ու բանձախոսով, որտեղ հասցնում էր կեղտոտը մեր տան պատատակերում։ Տեղը մը մյում, ես դողամը։ Գերդնի վրա ասենց գցելա կացեքովա տվե, գլխիսը հենա հավոր հարվածները հասե բգեց սա բռնի։ Ես առատիրա չեմ կարող։ Դավակ ուսենց էր այս ոտքիս էր մասումա հարվածից։ Ասի ոտ կտրեմ ուտեմ էր էլ իշ կտել, աթեր իրար եմ խատրիս, էլա կախիս, կալիս ավ կվի։ Մին դու գիտես մի քու հիմար մերատ, փողոցայինը։ Մի գրամ խմիշ չտիլ։ Ել պետքը չի, գնա։ Հովիվ կինը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։